2014 아르메니아 한국문화제 인한 K-POP 커버 댄스 경연대회 오신 걸 진심으로 환영합니다. 아르메니아인들은 K-POP을 사랑하시나요? 시레리하엔도 K-POP 시룸에 주물까르스 Ես ցանկանում եմ մեր հայազգի K-pop բարող անձանց, որպեսի ուժ եւ երանգ ունենան եւ զարմացնեն եւ հիացնեն ոչ միայն հայ անձնտեսին, այլ միջազգային հանրությանը։ Եվ եկեք ուժ եւ զորություն ցանկանանք եւ լավ երույթներ մեր բարող այսօրվա եղեցիկ հայազգի անձանց։ Oh no, 모든 것이 말라가네. Yeah, we all try but we lose emotion. 점점 밀어가며 익숙해져가. 잠깐만 치면은 challenge